որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում դեպքերի հետ կապված չի մահացել։ Գան դուժացներ, հիվանդանոցում պահված անձիկ իրենց կյանքի որևէ կյանքին որևէ վտանգ չի սպառնում։ Այն վնասվածքների չափը բավական մեղմ է։ Չափը վնասվածքների, մարդկանց ովքեր դուժել են եւ նրանց վնասվածքների տեսակը վկայություն է իսկապես այն բանի, որ այնտեղ արդարոց ուժ այդ մարդկանց նկատմամբ ուղղակի չի գիրառվել։ Բայց եղել է իսկապես մեծ թիմադրություն։ Այս պահի դրությամբ ցույցեր են կամ հավաքներ են գնում ֆրանսական դեսպանատան առաջ։ Մի քանի ժամ է արդեն, որ հավաքվել են։ Մի փոքր փախում, շատ փոքր, դեղի ունեցել է մի քանի ժամ առաջ, բայց լուրջ հետևանքներ չի եղել։ Այս պահի դրությամբ գնում է դանը։ Նա ազատ է դնից դուրս գալ, բայց այստեղ գա իր անվտանգության հետ կապված լուրջ մտահոգություն։ Այդ սպաները ուղղակի ելնելով ստեղծված իրավիճակից չեն կարող Լևոն Տեր-Վեսյանին ուղեկցել իր ցանկացած վայրը, որտեղ իրավիճակը այսօր համփոխի կամ այդ մարդկանց դրամատրությունների առումով այլ է, այն ինչ եղել է նախկինում։ Այսօր դրամատրությունները այլ են, շատ ավելի վճռական դրամատրված։ Եվ այդ պայմաններում, երբ չգիտենք այդ հավաքվածները ինչպիսի գործողություններ կանեն եւ ինչպիսի հագա գործողություն կլինի ոստիկանության կողմից, այդ մթնոլորտում այդ սպաները ուղղակի իրավունք չունեն ուղեկցել Տեր Պետրոսյանին նման վայր։ Իհարկե, եթե Լևոն Տեր-Պետրոսյանը ինքը անձամբ ստորագրի փաստաթուղթ, սա ընդունված պրոցեդուրա է, որ ինքը հրաժարվում է անվտանգությունից եւ ինքն իր վրա է վերցնում իր անձի անվտանգության պատասխանատվությունը, անվտանգության ծառայությունները պատրաստ են այդ փաստաթուղթը ընդունել եւ հրաժարվեն արդեն Լերուսյանին անվտանգություն դրամատրելուց, որից հետո Տեր Պետրոսյանը ամբողջությամբ կարող է ազատ լինել իր տեղափոխումների մեջ։ Բայց դա պետք է լինի Տեր Պետրոսյանի նախաձեռնությամբ։ Այդ առաջարկությունը եղել է առաջին նախագահին, ինքը մինչև այս բահի դրությամբ, ինչքան ինձ են փոխանցել, մերժել է։ Նախագահը լուրջ խորհրդակցությունների մեջ է։ Ես փոխանցեմ իր միանշանակ ցանկությունը առայն, որ ինքը գուզենար տեսնել այս հարցի հանգուցալուծումը քաղաքական դաշտում։ Բայց եթե այս գործարարքները աբորինի շարունակվեն, նախագահը ստիպված կլինի արդեն բոլոր հրամանակները պատրաստ են հայտարարելու արտակարգ դրություն։ Նախագահը իհարկե կցանկանար, որ ամեն ինչ շատ արագ հանդարտվեր, այս բոլորը տեղափոխվեր քաղաքական դաշտ, որտեղ լուրջ գործընթացներ արդեն սկսվել են։ Գիտեք, որ վարչապետը, նորընտիր նախագահը բոլոր տեկնածուներին անխդիր, ես սա ուզում եմ շեշտեմ, անխդիր կոչ է արել բանակցության, երկխոսության, համագործակցության, կոալիցիոն կառավարություն ստեղծելու։ Գիտեք, որ մի քանիսից դրական արձագանքներ կան, մեկը շատ կոնկրետ, մույսերը դերևս քննարկում են, քնթակը Լևոն Տեր-Պետրոսյանի դաշտում է։ Ինը տեկնածուներից ինքն է, որ իր ձեռքը չի մեկնում, չի ուզում քաղաքական դաշտ տեղափոխվել։ Տեր Պետրոսյանը իր իրոք ծրագրի մի մասը իրականացրեց, ինքը քաղաքական գործոն հանդիսացավ, ինքը ունի մի ընդրազանգված, որոնք ունեն լուրջ դժգոհություններ Հայաստանում այսօր արգա երևույթների նկատմամբ։ Ինքը քաղաքական դաշտում մեծ օգտակարություն կարող է բերել այդ խնդիրները ավելի համարձակ եւ պայմաններով դնելով կոալիցիոն կառավարության առաջ։ Զգում եմ, որ քրիտիկական պահ է։ Եթե այս պահին լինում է ճիշտ կողմնորոշում, մենք շահում ենք։